մոտավորապես ժամը 3-ից մինչև 5:30-ը սկսվում են ցնցումներ, ես արդեն մի 3-4 օր կլինի, որ մենք այս ապրումների մեջ ենք։ Իմ փոքրիկ երեխա ունենք տանը, որը վախեցած գալիս կպչում այն, ասում է՝ «Տատիկ, ես ի՞նչ ա կատարվում»։ Ամբողջ տունը, ամբողջ շենքը ցնցվում է։ Էլ չեմ ասում, որ գազը դրված է այստեղ, այս մեր տաքացնող ինքն էլ ցնցվում է ու մտածում եմ, բա որ մի բան պայթի, բա որ մի բան լինի։ Ես ինքս ինժեներ շինարար եմ մասնագիտությամբ, ես լավ հասկանում եմ, որ հիմքից, երբ որ քանդվում է արդեն հիմքը, շատ կարևոր է սա, չի կարելի այս բանը թույլ տալ։ Աղետի գոտիում գիտենք, որ երկրաշարժի ժամանակ, ասենք, ցնցումները եղել են 2-3 րոպե, ասենք, տևել է, անցել է, բայց ժամը 3-ից մինչև 5:30 ու արդեն 3-4 օր է այս բանը տատանվող, այս վիճակը մենք ապրում ենք։ Շատ վախենալու է, այս շենքը կդառնա, չգիտեմ, որ երրորդ կատեգորիայի շենք կլինի արդեն։ Ես զանգահարեցի ուրեմն թաղապետարան, անհանգստացա, իմ անհանգստությունը հայտնեցի, ասացին, որ ասացի շինարարություն է, որտեղ եթե շինարարություն է, մտածում ես 1-2 օր գուցե անցնի, հա, մենք հայրս սովոր ենք դիմանալուն, համբերելուն, կհամբերեինք, բայց բանից պարզվում է, որ ոչ թե 3-4 օր, այլ քանի ամիսներ, ինչքան որ տեղեկացվեցի, մոտ 16 ամիս պիտի տևի այս, դուք պատկերացնում եք, 3-4 օրին չենք էլ կարողանում, 16 ամիս ցնցումների մեջ։ Վերևի ապրող ուրեմն մեր հարևաններից նայել են, էլի անհանգստացած, նայել են վերևից, ասել են, տեսնենք ինչ ա կատարվում, տեսել են, որ շատ մեծ, ինչ-որ քաշի մեծ քար գցում են այդ փոսը, և դրանով առաջացնում են ինչ-որ ցնցումներ։ Կողքի ուրեմն սենյակները, նրանք թույլ են զգացել այս ցնցումները, հետո գիտեք ինչ, բոլորի բալկոնները, տները սարքած են, այդ եվրոպատուհանները դրված, շատերը կան, որ այդ կողմի ապրողները այդքան չեն զգացել, մտածել են, հարցրել եմ, ասեց, ես գիտեի վերևի հարևանը ինչ-որ բան ա սարքում, բայց ասեցի, չէ, սա երկարատև պրոցես ա գնում։ Իսկ մեր կողմի այս շարքի տները, ուրեմն իրենք շատ, նույն ձևի շատ վատ ձևով այս ցնցումները զգացել են ու իհարկե բարկացել են, բայց ում վրա բարկանան չգիտեն։ Այդ ում որ զանգահարեցի թաղապետարան, կիներ պատասխանողը, ասեց, որ իրանք ինչ-որ այս տարածքը գնել են, դեռ գարնանը, և ասում է իրենց բոլոր փաստաթղթերը շատ նորմայի մեջ են, դրա համար չեն կարողանում իրանց ինչ-որ պրիտենզիաներ ներկայացնել, ինչ-որ բաներ պահանջեն, դրա համար ասում են, մենք չենք կարողանում ինչ-որ դժգոհությունը ձեր հայտնենք, մենք էլ ասում են, չգիտենք ինչ անենք։ Այդ կինը այդպես պատասխանեց, եթե ես առաջի հարկում այդ ցնցումը, դու պատկերացրեք վերևի հարկը ինչ ապրումների մեջ են, ընդեղ շատ ավելի ուժեղա, չէ, այդ ցնցումը զգաց, աղջիկը զանգահարել է ոստիկանություն, և ասել են, մենք ուղղակի չգիտենք էլ ուր դիմենք, դրա համար ձեզ ենք դիմում, որպեսզի դուք մեզ պաշտպանեք այս իրավիճակից, մի քիչ էլ դժգոհեցին, թե մեզ ինչ չեք դիմում, բայց ես ինչքանով որ լսել եմ, իրանք գնացել են, և այդպես փաստաթղթերը բան ինչ-որ ստուգել են, ասել են, ամեն ինչ կարգին է, նրանք իրավունք ունեն այս բանով, բայց լուծում չտրվեց այս խնդրին էլի։ Այո, ցնցումներ կա, և դա բազում գտնվող այս ավտոտնատեր հետևին գտնվող շինարարություն է, կրանը մեծ քար է վերցնում, գցում են օրից, այդ դմբոցից շենքը ցնցվում է։ Դղրդոցը մենք զգում ենք, իսկ սկզբից չհասկացանք, թե ինչից էր, հետո երբ որ պատուհանեցի, հասկացա, որ դա է, թե հիմքը խարխլվում է, թե չէ, չգիտեմ, բայց այդ շարժը զգացվում է։ Ժամը 3-ից մինչև 6-5-6 նկատ ժամանակահատվածը ուղղակի անհանգստանալուն այն է, որ այդ ցնցումները հետևանքը ավելի վտանգավոր չլինի, բնականաբար ամեն դեպքում յուրաքանչյուր ցնցումից տագնապը առաջանում էլի։ Տեղյակ չեմ ինչ ա կարոցում, ինչ ա անում, բայց ավելի շատ մտահոգիչ է ցնցումները,
միգուցե հետագայում ավելի շատ կլինի, չգիտենք ինչքան կտևի շինարարական աշխատանքները, համենայն դեպս ամենաառաջինը ինձ համար մտահոգիչ է եւ պատմեմ բոլոր ինչի համար է դա մտահոգիչ, հանկարծակի է գալիս էլի։